Յուրաքանչյուր կին ունի կոշիկներ, որոնցով հարմար է միայն նստել։ Եթերում եփոքթափողներն են, հիշեցնեմ խաղի կանոնները։ Կանոնները հետևյալն են. Այս խաղին կարող են մասնակցել 18 տարեկանից բարձր ցանկացած անձ։ Պայքարում է երկու թիմ, երկուական մասնակցով։ Յուրաքանչյուր թիմ ընտրում է իր կապիտանին, որը պետք է պատրաստի ուտեստը։ Երկու կապիտանները առանց օգնականների ներկայության դիտում են այն տեսանյութը, որտեղ շեֆ խոհարարը պատրաստում է մրցութային ուտեստը։ Այնուհետ օգնականները բերում են ուտեստի բաղադրիչները, ընդամենը 1 րոպեում։ Երկու թիմերին տրվում են նույն ժամանակը։ Կապիտանները պարտավոր են հիշել ուտեստի անհրաժեշտ բաղադրիչները, չափաբաժինը և պատրաստման ձևը։ Եթե օգնականը չի հասցրել բերել բոլոր բաղադրիչները, ապա թիմը կարող է ստանալ դրանք՝ ճիշտ պատասխանելով հաղորդավարի հարցերին։ Յուրաքանչյուր թիմ պետք է ուտեստը մատուցի երկու ափսեյով՝ խոհարարի և հակառակորդ թիմի համար։ Վերջում սկսվում է համտեսման փուլը։ Շեֆ խոհարարը որոշում է հաղթող ուտեստը։ Հաղթող թիմը ստանում է գլխավոր մրցանակը՝ Shant Digital-ի 1 տարվա բաժանորդությունը և Smart Box-ը։ Shant հեռուստաընկերության կողմից։ Մեր սիրելի մասնակիցները արդեն այստեղ են, Կարմիր թիմը և Կապույտ թիմը։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներկայացեք ազգին, խնդրում եմ։ Ես Ժորա Ավանեսյանն եմ։ Տակ Հրաչ Խաչատրյան։ Տակ Հայկ Ղազարյան։ Աննա Մովսեսյան։ Ինչով եք զբաղվում, ամենակարևոր հարցը։ Մենք Հալվա բենդի անդամներ ենք։ Տեսնում եք, մարդիկ, որոնք որ մեզ նվիրում են երաժշտություն մեծ ատառով, մեծ ետառով երաժշտություն, որտեվ մեր երկրում ցավոք սրտի կա նաև փոքրատար երաժշտություն, շատ փոքրատար երաժշտություն և առանց ետառի երաժշտություն։ Մերը ճաշակով երաժշտությունն է։ Այո, մեծ ատառ ճաշակով։ Այո։ Տակ, ինչ պրինցիպով եք բաժանվել թիմերի, ուզում հասկանալ։ Տենց խառը, ուղղակի բաժանվել ենք, հա, չինգաչում, չինգաչում, պարզը։ Ոտեքցե եւ այլ։ Ո՞վ է ձեր թիմի կապիտանը, Կարմիրների։ Ես մայստրո։ Մայստրո։ Այստեղ մայստրոն, իսկ այստեղ Աննան։ Ամենը խուճուճը։ Մայստրոն եւ Աննան։ Եւ խուճուճը։ Խուճուճն մայստրոն ու ես Սարի դոտի սկիզբ չի, սա մեր ծրագրի սկիզբն է, բացի գնում ենք դիտելու թե շեֆ խոհարարը ինչ է պատրաստել, իսկ օգտականները գնում են մի քիչ իրար հետ զրուցելու կամ լաբի մոլից խոսելու։ Չգիտեմ։ Գնացինք։ Հաճ, բայց նորմալ կնայես այդ վիդեոն։ Գնայես, որպեսզի հասկանանք ինչ ենք անում, որն ենք բերում, որտեվ ես դրանց անունները չգիտեմ, դու ինձ ուղարկելու ես ընդ ավելովա չուարկես ինձ ընդեմելու։ Ողջույն հարգելի հեռուստադիտող, ինչպես եք։ Ես շատ լավ եմ եւ ուզում ենք մի թեթեվ տենց ճամփորդենք դեպի Չինաստան։ Ինչ ենք պատրաստելու։ Խոզիմիս բաքչոյով։ Ունենք բաքչոյ, վարունգ, խոզիմիս, ստեղ իմբիր կամ կոճապղպեղ եւ սխտոր, ձկան սոս, մեղր, ձետ, սոյայի սոս, աղբիբար, ունենք նաև կանաչ սոխ և լապշա կամ նուդլս, ձվով նուդլս։ Ինչ ենք անում, սկսում ենք համեմել խոզիմիսը, պատրաստում ենք սոսը համեմելու համար, ավելացնում ենք մեղր, ձկան սոս, դրանից հետո մի քիչ ձետ և սոյ։ Ես ամեն ինչ հետո սև պղպեղ, շատ չնչինախ, սա խառնում ենք, ավելացնում ենք ստեղ խոզիմիսերը։ Մինչև ստեղ խոզիմիսը մի թեթև հանգստանում է, կտրատում ենք սխտոր և կոճապղպեղը։ Պատրաստում ենք սխտորը, էլի շատ չենք ճզմում, որ կարողանանք նուրբ համ ունենալ սխտորից, սա էլ պատրաստա, տեսնում ենք կանաչ սոխը, կտրատում ենք կանաչ սոխը, հենց պետք է կտրատենք, որ կլոր օղակներ ունենանք սոխից։ Այդ սենց, հիմա երաստում ենք ջուրը նուդլզի համար և սկսում ենք տապակել խոզը։ Խոզը կավելացնենք և ընթացքում կավելացնենք կտրատած
իմբիր եւ սխտորը տապակելու ընթացքում։ Սա շատ տաք պետք է լի տապակը։ Այս սոսը նորից կավելացնենք ընթացքում։ Ամեն կավելացնում։ Տեսնեք ինչ տաքություն ունի նրանա, ահա։ Փակցավա։ Սենց հատ-հատ եք ավելացնում, որտեղ ունենք ջուրային զանգված, սոսը չենք ուզում լցվի այս պահին յուղի վրա։ Սա մի քիչ ուշ։ Շարժում ենք կտորները, որ ամբողջովի ետ։ Սպասում ենք մոտ մի ռոպե ու կես, հետո կավելացնենք արդեն սխտոր և կոճապղպեր։ Սխտոր և կոճապղպեր։ Եվ մոտ կես կտրատած սուխ։ Հիմա կավելացնենք մի քիչ ջուր մեր սոուսին եւ կավելացնենք ստեղ։ Այս պահին կարող ենք ավելացնենք պակչոյը։ Կարեք կտրատեք, կարեք սենց էլ ավելացնեք իրա։ Այսպես։ Եվ ծածկում ենք։ Մանր կրակի վրա պահում ենք, որ խոզի միսը լավ փափկի։ Հենց մեր նուդելսը արդեն կամ լապշան եֆի, մեր ուտեստը արդեն պատրաստ է։ Կարենք կտրատենք նաև վարունգը։ Նաև կարող եք համեմեք նույն ձևի վարունգը, կամ կարող եք ուղակի մատուցեք ուտեստի հետ։ Մեր լապշան արդեն եփել է, ինքը շատ արագ է պատրաստում, շատ։ Չենք ուզում այնքան էլ եփի, որ ցեղ դառնա։ Այստեղ արդեն պատրաստ է լապշան։ Քամում եք, գնենց անենք, որ ջուր ընդհանրապես չլինի մեջ։ Եվ ավելացնում ենք այստեղ։ Խառնում ենք։ Մի 2 րոպե ոչ ավելի։ Ծածկում ենք եւ թողնում ենք համերը հետ իրար միանան, ավելացնում ենք կանաչ սոխը, մի քիչ ավել ուժեղ կրակի տակ, ծածկում եք եւ արդեն մոտ 99% պատրաստ, ուղղակի մնում է մատուցենք։ Ուտեստը արդեն պատրաստ է, ավելացնում ենք մաղադանոսը։ Լսում եք։ Խառնում եւ մատուցում։ Կարող եք նաեւ օգտագործել մի քիչ խոր ափսե, որ հեշտ լինի նաեւ մատուցել։ Ավելացնում ենք արդեն կանաչ սոխ եւ վարունգները կարող եք շարել մի կողմի վրեն։ Եվ ինչ, մեր ուտեստը արդեն պատրաստ է, կարող եք վարունգի կողքը մի քիչ սոյայի սոս դնեք եւ տաթախելով վայելեք ձեր ուտեստը։ Բարի ախորժակ։ Շնորհակալություն պարոն Արմին, որի օգնությամբ մենք արդեն թե տանը նստած կամ տաղավարում մնալով այցելում ենք տարբեր կետեր մեր երկրագնդի, գնացել ենք Մեքսիկա, իսկ այսօր գնում ենք օրինակ Չինաստան։ Ով է եղել Չինաստանում? Ես չեմ եղել։ Ես չեմ եղել։ Ոչ մեկ չի եղել։ Ոչ մեկ չի եղել Չինաստանում, բայց հիմա բոլորս կլինենք, քանի որ այսօր փաստորեն պատրաստելու ենք չինական ուտեստ խոզի մսով եւ բոկչոյով։ Բոկչոյը ինչ է, հարցը տալի դուք։ Հիմա կիմանաք, թե բոկչո ինչ է։ Տաքս, երի կապիտաններ, հիմա 1 րոպեվա ընթացքում պետք է ձեր օգնականներին հուշեք եւ կարգադրեք, թե ինչ է պետք բերել։ Ահա որ ուրشادիր կլնես, հանկարծ ես չլինի մի բան մոռանաս ասես,
Չբերեմ, պարտենք։ Վայ Հայկո, նենց եմ հուզվում, չես պատկերացնի, գիշերը լավ չեմ քնել, անդադ անհանգիստ եմ, արդյոք հիշեմ բոլոր ինգրեդիենտները։ Ես մի փոքր վստահ եմ, որ քո հետ եմ, պետքով հանգիստ եմ, բայց դու վստահ ես, ուրեմն ես էլ կլինես, որ չմոռանանք ոչ մի բան։ Պատրաստ են թիմերը։ Պատրաստ են։ 3-4-5-ես։ Գնացինք։ Գնացիր, բերում ես այն սաղ, ինչ որ տեսնում ես, սաղ բեր։ Բերբեր, շուտ բեր, շուտ բեր, շուտ բեր։ Արագ շարժվի։ Շուտ բեր, շուտ բեր, շուտ բեր։ Շուտ։ Վարունգ ես բերում, սխտոր ես բերում, խոզի միսն ես բերում։ Վարունգ, սխտոր, խոզի միս։ Դակ։ Շուտ, ահ, սոյան, այդ մեր սոյան բեր ստեղ էլ է։ Միսը սառնարանը։ Մեր սոյան տարան ընդեղ, մեր սոյան հետ բեր։ Գնա ընդեղից սոյան բեր։ Հայկո իրան ուտա սոյան։ Էլ ինչ սոյան։ Ահ, աղը բերել եմ, ուրիշ էլ ա։ Հենա, ահա։ Վարունգ սխտորը վերևի։ Ահա։ Կանաչիները ամբողջությամբ բեր։ Սևի բառն ու աղը։ Սևի բառն ու աղը, արագ։ Կանաչին, այդ աղը։ Ես ասեմ, հանգացեցի։ Մի հատ բիբար ես վերում, մի դոպիս 18 վայրկյան 17։ Դրա էլ ինչ էր։ Բիբար, մեկ է պամիդոր, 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 վարունգ, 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 ապրես։ 9, 8։ Վարունգը բերեցի։ 7, ինչ ա պետք է։ 6, 5, ապ չէ, կանաչին են։ 3, 2, 1, վերջ։ Բերել ես վեր, թող տունը կլնի։ Վերջ։ Ոս իշխ առնվել եք դեր։ Մենք ճամ մռացանք։ Ինչ ասել ես, բերել եմ, մնաց չլինի, մի բան պակասի քեզ վրես։ Ես թվարկում եմ, ինչ է պետք ուտեստը պատրաստելու համար, դուք փորձում եք հասկանալ, ինչ ունեք ձեր սեղանին դրված, ձեր առջև ինչ չունեք։ Եվ այսպիսով, չինական ուտեստ խոզի մսով եւ բոկչոյով պատրաստելու համար մեզ հարկավոր է խոզի միս, բոկչոյ, սոյայի սոուս, մեղր, կոճապղպեղ, սխտոր, կանաչ սոխ, ձկան սոուս, լապշա կամ նուդլ, ձետ, վարունգ, մաղադանոս, աղ եւ պղպեղ։ Դու հրաշք ես, Հայկո, այդ ինչ արագությամբ ես ամեն ինչ բերում։ Ապրես դու։ Ես անջան։ Ամեն ինչ բերում ես, ես երաժիշտ չլինեի, խոհարար էի լինելու։ Ես է կլինեի քո հաճախորդներից։ Պատրաստ եմ։ Ամեն ինչ հրաշալի է, մենք ձևավորման համար բարել ունենք։ Լապշան, լապշան, նուդլ տեսակի լապշան։ Ոչինչ, ես ձեզ հարց կտամ չիներեն լեզվով, դուք կպատասխանեք։ Յանիտյուա։ Այո։ Չիխուախուա։ Եվ իհարկե նիհաուից հետո այդ ամինչը։ Բայց հրա չգիտի մի քիչ չինարեն։ Շո, ուրեմն պրոբլեմ չպիտի լինի, քանի որ ես չգիտեմ չինարեն։ Ինքը լեննականցի է, բայց այն մի կոմով արմատները Չինաստան։ Լեննականը Երևանից ավելի մոտիկ է Չինաստանին իրական։ Հեև հետո չմոռանաք, որ մետաքսիա ճանապարհ ինձ գալիս էր, ասես Լենականի մեջտեղով անցնում էր։ Այո, ստերիոտիպ, այո։ Լավ, այդ հարցը կտամ, հեշտ կպատասխանեք, խնդրում մի նեղվեք։ Հերաշ ջան, ջան։ Հերաշ։ 20 րոպե ժամանակ ունեք ուտեստը պատրաստելու համար։ 20 րոպե։ 1, 2, 3։ Գնացինք։ Գնացինք, հաստատ ես բերում։ Ինչից ենք սկսում։ Ուրեմն, բերում ես մի հատ ժարովնյա, մի հատ կասրուլյա, տախտակ, դանակ։ Ասեմ, որ 20 րոպեից արդեն մեկ էլ մի հատ աման, ամենը մեկ րոպեն անցավ։ Այն վերևի ամանը, վերևի, վերևի։ Դեռ ոչինչ չի սկսի անել։ Մեկ էս պիտի բերենք ինձ թվում է։ Էդի չէ, էդի ես չի հարցնամ նոր։ Ուրեմն այն միսը վերցնում ես, ճպցնում ես տախտակին, մի հատ մեջտեղից կտրում ես, այսպես մաներ կտրատում ես, լավ։ Շատ լավ։ Ահա, այսեղ արդեն սկսել են խոզուկի մուսը կտրատել։ Այսինքն սկսում ենք արդեն։ Իհարկե, արդեն պետք է սկսեք։ Չէ, մի քիչ կաղցեք, մի վրա։ Այո, 20 րոպեից ջուրը երածնել է միջայլոց։ Հեսա երածա, չէ՞։ Չգիտեմ։ Լավ, տեղում հեսա մի հատ։ Դա լավ ես ցգան սոուս։ Է, չէ, ցգան սոուսը լսեք, դա սոյայի սոուսն է։ Ահա, ներողություն, սոյայի սոուսը դա լսել ենք։ Այո։ Հետաքրքիր է, չէ՞, չինացիք հետաքրքիր մարդիկեր։ Խոզի միս են պատրաստում, բայց ավելացնում են ձկան սոուս։ Ձուկ պատրաստելուց ավելացնում են խոզի սոուսը։ Հրաշ, նայ, այսպես որ մի քիչ։ Այսպեսնա։ Այդպեսնա։ Այդպեսնա, այդպեսնա։ Էլի։ Մեկիշ մեկ։ Բլագո ձեթը։ Երբեք շատ չի լինում։ Ամենաշատ վաճառվող ձեթը Հայաստանում եւ Ռուսաստանում չի պարունակում ՏՀ4, պարունակում է վիտամիններ A եւ F, լինում է 3 տեսակի։ Արևածաղկի, եգիպտացորենի եւ խառնորդ միքս տեսակի ձիթապտղի եւ արևածաղկի ձեթ։ Բլագո, արևից մի մասնիկ ձեր խոհանոցում։ Սխտորը վերցնում ես ու կտրատում ես, մանր, ես դանակով ճզմում ես։ Չեմ սիրում այդ սխտորը, ես չեմ ուտում վաբշե։ Դե դու չես սիրում, մի կեր խոհարարը պիտի ուտի, մեկը մեր հակառակորդ թիմը, ես դանակով ես ճզմում ես ու մանր, ինչքան կարաս մանր։ Լավ, փորձեմ։ Հարց տամ ձեզ, որ կարողանաք ուրեմն վերել նուդլը կամ լապշան։ Ինչը կարող է ձեզ լիցքավորել ժպիտով։ Որեն լապշան տակում ես սեփը։ Ջե, հիմա ես ասեմ տարբերակներ։ Աղի ինչքան։ Աղի ինչքան։ Լավը։ Լավը, լավը լիցք։
Nici lățel e nahorul. Oh, domnul Սոյայի սոուսը աղեր։ Տակ, եւ այսպեսով հարցը հնչում է, հարցը հետեւյալն է. Ինչը կարող է ձեզ լիցքավորել ժպիտով։ Եվգենի Պետրոսյանը, էներգետիկ ըմպելիքը, Մոնիկա Բելուչին, Կիսամերկ Մոնիկա Բելուչին կամ Գինին։ Բելուչին գինով է։ Բելուչին գինով։ Բելուչին գինով։ Ձեզ կարող է լիցքավորել ժպիտով։ Բայց դա ձեզ ժպիտ է առաջացնում, թե ինչ-որ ուրիշ զգացմունքներ է առաջացնում։ Ընդամենը ժպիտ։ Ընդամենը առողջ տղամարդիկ են, տեսնեք, երաշխությամբ են զբաղվում։ Իրանց համար կարևոր է, որ ես ճիշտ եմ կտրում, դոն լինի մաժոր, որտեվ դոն մաժոր է լինում, բիմոլ չի լինում եւ մինոր չի լինում։ Տակ, սխալ պատասխան։ Լիցքավորիր ժպիտով գրված է, գրված է, ուշադիր եղեք մի քիչ։ Comedy club, նոր խոսք էներգետիկ ըմպելիքների մասին։ Comedy Club. Լավ, միևնույն է, ձեզ վերում եմ ձեր նուդլզը։ Շնորհակալ ենք մենք։ Ապա ինչ է կարար քեզ ժպիտ պարքերեր, եթե անկեղծ հիմա ձեռը դնես Ռիգորը, որ այդ հարցը տվեց, այդ պահին ինչ էիր մտածում, չեսնի։ Մտածում էիր, որ թմով մի հատ ուժեղ տեղ նստած, արաղը շատ, շատ խորված կրակի դրած։ Էդի հաստատ քեզ ժպիտ էր պարքևելու, միլիոն տարի ժպիտ պարքևում ինձ։ Դու աննան ամենաառաջի կազմակերպիչներով, չէ՞։ Իսկ որ իմանաք, թե սա ինչ է, տղաներ եւ աղջիկներ, դրում ես քան բոլա։ Ես հյուրասիր եմ այս հիանալի հերիկա էներգետիկ ըմպելիքը, որը ձեզ լիցքավորել է ժպիտներով։ Հիմա ենք խմելու։ Կարող եք հիմա խմել։ Այո, խնդրեմ, սա ձեզ, տղաներ։ Շնորհակալություն։ Սա ձեզ, շնորհակալ ենք։ Տղաներ եւ աղջիկներ, լիցքավորվեք ժպիտով, հավաքեք էներգիա, կուտակեք այն, որ հետո ժայթքի այդ էներգիան։ Так, եւ զովացրեք ձեզ այս շոկ համարվա օրերին, գնում եք խանութ եւ պահանջում եք Comedy Club էներգետիկ ըմպելիք։ Так, ինձ լավա ձեր մոտ ստացվելու։ Անտիրա ստացվելու։ Շուտ չեք նուդլս, ինչի՞ք ճնշում։ Շուտ չեք ուրախանում։ Ինքը պիտի երա ջուրը, Աննա։ Երում էր։ Երում էր։ Բա ուրա որ հիմա քիչ երում։ Բլբլթումա։ Բլբլթումա, շատ քիչ։ Օկեյ։ Հեսա որ փակեմ, ինքը ավելի շատ կբլբլթա։ Շատ լավա, լցնում այստեղ։ Այստեղ լցրու։ Ես կասեի, որ այդքան է լավ չի, բայց օքեյ, եթե անանասում ա, կոճապղպեղ խնդրում եմ։ Այդ կոճապղպեղը ամենաանհարմար կտրատվող բանջարեղենն է, ինքը չգիտեմ, բանջարեղենն է, ինչքան գիտեմ։ Կարաս փոքր դանակ բերես, որ չնայես լավ, ոնց որ քեզ պետք չի փոքր դանակ։ Բայց դենց կլպի, որ տակը բան մնա։ Իմ մոտ միշտ չի ստացվել կլպել դանակը։ Ակցան գույցունն դրա համար, Աննա։ Ինչ ցան։ Ակցան։ Շիպցի։ Ահա, օքեյ։ Հիմա միչև ես հայերեն ասում եմ, որ ես մարդկանց հայերեն եմ սովորեցնում, պատկերացնու՞մ եք։ Բայց մեկը չենք սովորում։ Չէ, դուք ոչ, բայց այնքան մարդկա սովորում։ Հիմա ես կանաչի անունը հիշում եմ։ Այնքան մարդկա գրում ամես, որ էլի գլումովը էի տեղը ասեց ա։ Так, ինչ է կատարվում։ Լավ ամեն ինչ։ Դուք ձեր կյանքով եք ապրում։ Չէ, լրիվ ուրիշի։ Կոճապղպեղը ինչի՞ լցրեցիք, եթե ուզում հասկանամ։ Improvis. Okay. Երաժշտության մեջ գոյություն ունի improvis, այո։ Մի հատ կոճա։ Բայց մի մոռացեք, որ պետք է տապակել նաև միսը կտրատել եք։ Չեք է սկսել։ Չենք է սկսել։ Չեք է սկսել։ Սոուսն եք սա։ Մի քիչ արագացեք, տեսեք արդեն մնացել է 14 րոպե։ Հա, սոխի մեկ զմի շուտ։ Արդեն ուշ է, արդեն այտենց միսը, միսը արագացրեք, միսը կտրատեք։ Մենք լրիվ հասկանում ենք։ Այդտեղ իմպրովիզ են արել, դուք ոնց որ նոտաներով եք դեռ աշխատում։ Իմպրովիզ։ Մենք դասական ենք, ոնց որ իմպրովիզ չենք անում։ Դուք դասական եք, այո, այնտեղ իմպրովիզ է, տեսեք։ Իրանք մորթում են խոզի միսը նոր։ Իրանց խոզը ոնց որ մորթած չէր։ Նորեն մորթում։ Նորեն մորթում, էդ եմ ասում։ Ներկաներից ամենա հնեաբնակ ով է ձեր խմբում, համույթում։ Այսինքն ամենա հնե Չլսեցի։ Ես ոսկեղենիկ հայրենով։ Չէ, ես սկզբի բառերը չեմ։ Ամենա բնակը ով է ձեզանից, ներկաներից։ Հրաչը։ Մայստրո։ Այո, մեր մայստրոն է։ Ինչպես հայտնեցիք խմբում, ամենաառաջերովանց եք դուք խմբում։ Խումբը դուք եք ստեղծել։ Այո, ես եմ ստեղծել։ Ահա, խնդրե, վերջապես իմացա։ Գինովնիկ տրժվա։ Ինչպես միտք ցակեց, որտեղ եք այդ պահին։ Միտք ցակելա շատ վաղուց։ Շատ վաղուց։ Շատ, երևի շատ երկար տարիներ։ Դա իսկ ինչին եք սպասում։ Ընդրություններ շատ դժվար։ Ընտրություններ, այո, ընտրությունները միշտ դժվար է, այո։ Գորիս գնալուն էր սպասում։ Так, пастор, а, խմբի մասնակիցներին։ Խմբի մասնակիցներին նախ մարդ որակը։ Так, կարևոր է ձեր համար ու երաշտական որակը շատ։ Որն է ավելի կարևոր իրականում։ Հրաչ, ես ինչ եմ անում, կտրտել եմ, ասա։ Սոուսի մեջ, սոուսի մեջ, այո։ Հիանալի երաժիշտ է, բայց վատ մարդ։ Կարող է ձեր խմբում նվագել։ Չի, չի, չի։ Հրա, չեսի խառնում ենք։ Ես հեսա։ Էդի խառնում եք, որ դառնա տենց բաստուրմայոտ։ Հասկացա՞ր։ Օքեյ։ Էդի իմաստը։ Օքեյ։
Ո՞վ է ամենաերիտասարդ անդամը խմբի ներկաներից։ Քանի տարեկան է Հայկը։ Չէ, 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 ո՞վ է ամենաուշ եկե։ Ամենաուշ չկա, բոլորս։ Բոլորս միանգամից։ Ահա, ինձ թվում է ընտանիքի պես։ Դասական, օրինակ, հասկացանք, որ բլագուն երբեք շատ չի լինում, բայց ինչի այդքան շատ լցրեցիք։ Պաստորեն Հրաչը որոշեց ու հավաքեց բոլորն իրար գլխի։ Այո, հասկացա։ Ուրիշ ինչ կա, Հրաչ ջան։ Լավ, հեսա բզնում եք այդ փոքրիա։ Եվ վերջ, երբ կար Ժորի հետ գնում ենք Գորիս, տակ մեքենայի մեջ զրուցեցին, որտեղ եք ասե։ Այդ պայծառը Եղեգնազոր, իրենց հայրենիքում։ Ահա, որտեղ գիտեք ինչ, մենք շատերս բողոքում ենք, չէ՞, օրինակ որ մեր падգամավորները լավ բան չեն անում, չեն աշխատում, կառավարությանից ենք բողոքում, ոչինչ, չեմ նայում։ Պաստորեն կարող եք նստել ավտոմեքենա եւ Գորիս գնալու ճանապարհը Եղեգնազորում գալիս են այդ պայծառ մտքերը։ Մասնավորապես Եղեգնազորից Խաչմերուկում շատ պայծառ ունի։ Եղեգնազորի Խաչմերուկում մասնավորապես Զորամասի հարևանությամբ։ Տակ պայծառ միտքը եղավ, Ժորը հետ որոշեցիք, ոչը ինչպես էր որոշել, թե հետ դե գաղափարը հենց այդ է այդպիսին էր։ Ոչը հիմնականում cover-ն էր։ Բայց cover-ն մեջ համու հոտ կա, չէ՞։ Այո, այո, որ կարևոր բանը պոզիտիվ հետաքրքիր էներգիչնի տենց երկեր, որ կարողանա մարդկանց ուրախացնել, որ կարողանա ամենալավ առիթներին հա շարժեցնել, պարացնել, շարժել իրանց տեղից, որ իրանք մենակ խորովածը չուտ են նստեն, էլի։ Այո, դու որ խորովածը մենակ ուտում նստում ես, չաղանում ես, իսկ որ խորովածը ուտում պարում ես, կալորիաները տարվում են։ Տակ հարց բոլորին։ Հայկոյի տեղը չգիտեն, հենց ինչ հրաշալի խոհարարա։ Հայկոս սատկացնում է ուղղակի։ Նա ոչ մի հիանալի ազնվորություն է, հիանալի մարդ եւ երաժիշտ, այն նաեւ հիանալի կանաչի կտրող։ Շնորհակալություն։ Ունենք այդ։ Որ ակցան, հա, ինչպես է։ Ակցան, այո, շիպցի, ակցան։ Կարող ես Հայկո ակցան։ Այնտեղից գտնես ակցան։ Մաղ։ Այստեղ է ակցանը, այս այն։ Խնդրեմ։ Ահա, շնորհակալություն։ Խնդրեմ։ Եվ մաղ։ Այո, մաղ։ Փլավ քամիջ։ Մեկ փոքր ժաման, չէ՞, դրանից չէ, փլավ քամիջ։ Ինչն եք մաղում ուզում հասկան, այնտեղ է ներքևը Հայկո։ Մաղում ենք փլավ քամիջին։ Այդա։ Այո, շնորհակալություն։ Այո, մաղ։ Սիրելի եւ հարգելի երաժիշտներ, всё, լավ է այս հիշում։ Ինչ եմ։ Եթե բարուկ կտրադի մաղադանոս։ Մեր երկրում այդքան լավ երաժիշտներ կան եւ բավականին մեծ քանակություն այդ լավ երաժիշտների։ Որտեղից այդքան շատ քանակությամբ անորակ երաժշտություն։ Դե անորակ երաժշտությունը, Գորջան, անորակ երաժշտությունը երբի պահանջարկի։ Պահանջարկի։ Իսկ եթե բոլոր երաժիշտներով հավաքվեք մի տեղ ու որոշեք, որ այլևս ոչ թե պահանջարկի հետևից է գնում, այլ պահանջարկ եք թելադրում։ Փորձում ենք մաքսիմալ։ Փորձում ենք։ Բոլոր երաժիշտներով չի լինի, բայց մասնավորապես համախոհներով, գաղափարակիցներով երաժշտական ճաշակը մի քիչ իսկ մարդկանցով, հա, հուզված եք եւ մտահոգված։ Հա, կարելի է։ Մենակ ես չեմ դրա մասին մտածում, ես երգում։ Այո։ Դե վարսա։ Տակ, այստեղ ավելի նման է, նո տեսքով։ Նայ ինչ ընտիրա ստացվում մեր ճաշատեսակը։ Իդեալական։ Ովա պատրաստում որ բաթլենի։ Այդ դրաշ կապրես։ Բայց խնդրում եմ խառնեք մեկ-մեկ, որ տակը չայրվի։ Անա չվառես։ Եվ այտենց պետք է պտտել, այո, որ միսիկները չինական խոհանոցին էսի երկարությամբ սիրում եք։ Հա։ Չինաստանում չեք եղել, բայց այդ սիրում ենք։ Բայց երկարությամբ կտրտեմ։ Արես վարունգը դնենք մի կողմ։ Լսի ինչ լավ է երկու հատ վարունգ ես բերել։ Այն մեկը սխալ ես կտրում։ Դա մեջտեղից չպիտի քիսես։ Խոլես հուշել։ Բայց ես չի հուշել քեզ։ Իմիջա զապասնոյ վարունգ, ո՞նց է հայերեն։ Զապաս, ինչպես է հայերեն։ Զապաս։ Փոխարինող պահեստային վարունգ։ Պահեստային, պահեստա վարունգ։ Պահեստա վարունգ։ Պահեստա վարունգ։ Պահեստա վարունգ։ Բայց ի՞նչ մտքովդ անցավորացում ես պահեստա վարունգ։ Դե զապաս, դուք ասեցիք պահեստ, ես էլ կպցրեցի երկու պահեստա վարունգ։ Կարծում եմ լավագույն տարբերակն է։ Կարևորը հասկանալի է, պահեստա վարունգ։ Պահեստացված վարունգ։ Հիմա պետք է աղոթեք, որ ձեր միսը մի քիչ արագ, բայց ձեթը շատ է, ինձ թվում է ձեթը կարող եք մի քիչ պակասացնել։ Դա չէ, ստացվեց կտրեցի Սամավադանոս կոչեցիալը։ Լավ, որ ասում եք 8 րոպե մնացել, հիշեցնում եմ, մեկ-մեկ խնդրում ինքնուրույն նայեք ժամանակին։ Մենք լրիվ տեղավորվում ենք, անկեղծ։ Բոկչոյ օգտագործեցիք, իսկ համիմունքներ օգտագործել եք արդեն։ Բոլորը։ Բոլորը օգտագործեք։ Մեր Մարանիկի հիանալի համիմունքները օգտագործել եք պաստոր։ Բոլոր, այո։ Ես հիշեցնում եմ, որ եթե դուք չօգտագործեք համեմունք, համ եւ հոտ չի լինի ձեր ու տեստի մեջ, իսկ Մարանիկը այդ համիմունքների
Bolor tesakaninere, մեր երկրում եւ մեր երկրից դուրս ներկայացնում եւ բացի համայնքներից նաեւ ձավարեղենի line տեսականի ունի եւ իհարկե պլյուս դրան իմ սիրելի կակաոն, որը կարելի է օգտագործել ըմպելիքներ պատրաստելից եւ թխվածք թխելիս, այսպես ասած։ Մարանիկ, անտրյալ հատիկ, համի գախտիկ։ Եվ ինչ կասեք նուդլի մասին։ Տեղ ունի մի քիչ մնաց եփի։ Բայց այնտեղ է պետք է եփի, մի մոռացեք։ Այո, հիշում եք, չէ՞։ Բայց ամեն դեպքում հիմնականում այստեղ պիտի եփվի։ Դե 70%։ Այո։ Եփվածության պետք է հասնի այդտեղ։ Հայկո։ Ինչ։ Այսպես թող, սենց թող ես կանեմ։ Հիմա ինձ քո օգնությունն ապե։ Հայկո, ինձ պետք է քո օգնությունը, ասում են նա։ Տակ։ Արի։ Ահա։ Սա բռնում ես։ Այ, այս պահնա։ Այո։ Որ դիա բռնում։ Այնտեղ։ Ահա, այնտեղ ռադիկալ քամելու ձևերին է կանցը։ Այո։ Այդեպ ինչ մեզ ծանջ։ Այդեղ բռնիչներ կա իրականում։ Ահա, տակ։ Զգուշ չվարվես։ Ձեր միսիկը եփում է, ոչ թե տապակվում է։ Հա։ Օքեյ է, բայց այսպես։ Եփվա, որ հետո տապակվի։ Շատ բանի։ Հա, ռուստը բեսամ խառնում է իր արագ-արագ։ Եթե դի թողեր ինքը մի քիչ մնար այդ կրակը, բանը։ Որ դու խառնել ինքը դրա համար չէր եփում։ Լապշային ուշադրություն դարձում եք, նա կնոջպես ուշադրություն է պահանջում։ Լապշան ու կինը համարյա նույն բաներն են։ Կարելի ասել։ Ինչի հետ կարելի համատել տղամարդուն այդ դեպքում։ Լապշան ու կինը, իսկ տղամարդը ու ինչը։ Կոճղը, կոճղը, օքեյ, լավ։ Բայց կոճղը ուտելու չի, լապշան գոնե ուտելու է այմը։ Դե որտենց ուրեմն։ Դե կինը ավելի համեղ է իրականում, չէ՞։ Ուտելու բան ինչի հետ կարելի է տղամարդուն ուտելու։ Տղամարդուն ինչի հետ կարելի է ուտել։ Դա կնոջն է պետք հարցնել։ Տղամարդուն ինչի հետ է կարելի ուտել։ Հարցը ինչի հետ է կարելի ուտել։ Դարողի։ Այսինքն տղամարդը լավ զակուսկի է։ Ահա։ Ահա, օքեյ։ Իմացաք։ Որ շատ-շատ խմում ես արդեն։ Իսկ մենք ունենք բան, որը որ թե տղամարդկանց համար է, թե կանանց, թե երեխաների, թե այն մարդկանց համար, որոնք որ լավ երաժշտություն են լսում, թե անգամ այն մարդկանց համար, որոնք դեռ ճաշակ չունեն, բայց դա ուտում են եւ իրենց ճաշակը զարգանում է։ Խոսքը արզնիկաթի յոգուրտների մասին է իհարկե։ Հիմա արզնիկաթի ուտելի յոգուրտները, մեր սիրելի Հիշեցնեմ, որ երբ որ դու քաունտից գնում եք այս ուտելի յոգուրտներ արզնիկաթի, հասույթի 50% ամեն անգամ գնում է արնաբանական կենտրոն, պատկերացնում եք։ Հյուրասիրվեք։ Շնորհակալություն։ Բարիախորժակ։ Հետո մեկ էլ ինչ։ Բարիախորժակ։ Սալ ձեզ տղաներ, բարիախորժակ, բարիախորժակ։ Եվ արզնիկաթը սեփական կովիկների անարատ կաթիկից պատրաստում է բացի այս ուտելի յոգուրտներից նաև ըմպելի յոգուրտներ, պանրիլային տեսականի կաթ, մածուն, ռեժան, թթվասեր, կաթնաշոր, չամիչով եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Ամեն շատ համեղ է, շատ բնական եւ շատ առողջարար արզնիկաթ, մեր գործն արդար է։ Տակ։ Հələ մի հատ նայեք ինչ գեղեցիկ է այստեղի գույնը։ Տեսնում եք։ Ոնց մեր մոտ բաբշե գեղեցիկ է։ Ձեզ մոտ Ձեր մոտ բաբշե գեղեցիկ է։ Համնա ֆանտաստիկ։ Աֆա, հա, օքեյ, լավ։ Մենք ոչ ձևի հետևի շենք են գնում, մեր մոտ Ինչ մնացեք։ Ինչ եք փորձում։ Պատրաստա։ Ահա, եփելա։ Ինչը։ Միսը։ Ամենամեծ կտորը պետք է փորձեք։ Եթե փոքրիկ կտոր է, ուրեմն կարող է խապուստիկ լինի։ Կարող եք կտրել եւ տեսնել։ Չէ։ Եւ հետո ասեմ, ունեք ժամանակ դեռ։ Այո, մենք ուզում ենք։ Որ աննայի հետ եմ արխային եմ։ Այո, կանաչի պետք է ավելացնեք։ Կանաչի, հա, այդ վերջում էի կարծում, սա արդեն մեջնա։ Ամենավերջում Ամենավերջում մաղադանոսը լցնում էին։ Մաղադան, օքեյ, դե կանաչ սոխ։ Լցրած է արդեն։ Հեսա կանաչ սոխը։ Ուրա կանաչ սոխը։ Հեսա, այս է։ Չէ, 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 սա։ Թուրքի լավ լացնենք, որ սիրունանա, էլի։ Դե ուզում ես կտրի, լավ, մի քիչ էլ կտրի։ Հեսա կաստը։ Ահա։ Մի քիչ էլ մաղադանոս ձեր խաթր։ Մի քիչ մաղադանոս իմ խաթր։ Տակ։ Այո։ Ահա, Սոխը ոնց ենք կտրում։ Կանաչ սոխի մասին։ Հա, այո, սոխը պետք է կտրտվենք, իշ մանը պետք է կտրտվի։ Հա, ուս ընդհանուր իրար է։ Չէ, հրաժան, միտքսեն լեն, չէ, դու ավելի լեն։ Պետք է մանրացվի լինի։ Հա։ Սիրված նոտա ունեք, մայստրո։ Այո։ Որն է։ Սի բեմոլ։ Սի բեմոլ, խնդրեմ։ Կարո՞ղ եք արտահայտել։ Ինչի՞։ Ուղղակի չգիտեմ, այդ հնչողությունը, այդ հնչողությունը դες ոքի հարազատ է։ Նաև շեփորահար եմ, ու իր լարվածքն ասի բեմոլ երեք չգիտեմ։ Մանկուց, մանկուց։ Ականջա շոհեր սի բեմոլ։ Ականջա գուրգուրային սի բեմոլ։ Մանկուց սիրելա սի բեմոլ։ Դա։ Էս երևի մենք ուտենք, խոհարարին չտանք։ Դուք ուտելու եք ձեր ընկերների պատրաստած։ Չէ, էլի խնդրում եմ։ Դե, դա այդպես է, կյանքը դաժան է։ Ձեր հավատաս դաժան եք վարում։ Գույները, որ տենաս հրաշ, ի՞նչ տամ, հրաշ չան, ասա, հրաշ չան։ Գույները համապատասխանում են։ Իրանց ողանենք։ Դուք ինչ գիտես, ես ինչ եմ անելու իրանցը հլա։ Ինչ չի, որ խելքս գնում էր իրանց համար։ Իրանց համար թե ինձ պատրաստածի համար։ Ոչ իրանց, ոչ իրանց։ Ոչ պակի։
Շատ բարի։ Ես ամեն ինչ զայնագրվում եմ այստեղ։ Ահա։ Լավ, մի րոպե, էս իրանցնա, չէ։ Ինչ եք դուք խոսությունը։ Հերիքա, լավ հիմա։ Լավ։ Ահա, միսիկ ներդրեք վրա։ Միսիկ։ Ստեղ է դրեք միսիկներ։ Ասի մի հատ։ Գեշ միսիկ դնեմ։ Չէ, ստեղ հələ միսիկը 2 րոպե, 2 րոպե կա դեռ, ինձ թվում է դեռ պետք է տապակվի։ Ահա։ Այդ ամեն ինչը որ կլինի, դուք թողես, ես այդ կանաչի մանաչիները դենց թույնքը ձևավորեմ էլի։ Ահա, դու մենակ ձևավորեմ, մնացած այդ համի բանի համար դու պատասխան դու։ Հա, իսկ ձևավորել ձևավորելը թամ փճացնի։ Չէ, կամ ու չի խառնում մսին։ Հա։ Ոչ ենք խառնում մսին ձևավորում։ Հա, դու միշտ ձևավորում ես։ Սահկած դաշտում նստում։ Հետաքրքիր է, որ դուք կարող ես սոյան քիչ է կարե կամ չէ կարե։ Ես ես սոյան։ Դու մի ճանաչ։ Իսկ ու՞ն տան։ Մեղը լցրեք վրան, շատ համով կլինի։ Մեղը լցրել եմ։ Իրանց մի լցի, խաղում եմ։ Շատ մի լցրեք այդքան, ահա։ Լավ, մարդա մի հատ միս տրենք։ Ինչ նախանձ եք։ Զզվելի։ Դե պետք է այդքան շատ լցնել։ Ինչու՞։ Դե որտե՞ղ պարոն Արբին սինեմա, երբ որ դա տենց կոկիկ տես ունի Եվրոպայում, ասես կլոր սիրում։ Կոկիկ շատ Եվրոպական տես։ Դե մի խառնի, դու էպի խառնում ես, չէ՞։ Երկը բնում ա, չէ՞, չէ՞, լավ։ Տակ։ Տակ։ Մեծ մի բան պես շուտ լսելու համար։ Մեծ ինչ, ախպերս։ Գտա, այն վերևը նայ սև, սև ցանցով։ Էս մյուսը այն, որ այս, ահա։ Անա, ախպերս։ Նա, 2 րոպե եւ 6 վայրկյան ժամանակ ունեմ։ 2 րոպե, սպասում եմ պամիդորը։ Աննա, դուք էսթետիկայի մասին եք մտածում։ Ես համը քանի որ արդեն ապահովված է։ Խնդիրը նրանում է, որ համը նաև պետք է համադրվի։ Միգուցե լոլիկի հետ չի համադրվում։ Լոլիկը չի համադրվում ուտելիքի հետ, չէ՞ որ կողքերն ա դրված։ Ես ձեզ զգուշացրեցի։ Հա, չեմ կարծում։ Որտեղ իզուր չէ, որ վարունգ օգտագործեց պարոն Արբին մենակ։ Չէ, բայց վարունգը վրան ենք դնում, լոլիկը կողքի։ Մեկ ափսեի մեջ պետք է մատուցել թե երկու ափսեի մեջ։ Մեկ ափսեն գնալու է շեֆ խոհարարին, մեկը ձեր ընկերներին։ Ոյ, թող հայտարակ են գրում շեֆ խոհարարին, լմեցի։ Ահա, ահա։ Սա էլ է շատ պաստոր։ Հա, հա, հերիքա է իրան։ Դա։ Դա ոս խալ իմպրովիզեմ անում հիմա ես զարու։ Չէ, հետաքրքիր բան է։ 1 րոպե եւ 16 վայրկյան մնաց։ Մի հատ են դնում։ Մի հատ են դերդի։ Բայց էլ չկա այնս կուբիկա որ։ Այնի հավասար դերը 4։ Ժոր ձևավորի։ Ժոր ձևավորիչ։ Ժոր ձևավորիչ, այո։ Չէ ունենք։ Նայ ի զվենք մատուցում։ Ապշելու աստիճան։ Չէ, Արես չան ենք էլի, խնդրում եմ։ Մենք այս արդեն շատ սիրուն ա եղել։ Ապշելու աստիճան մատուցելս։ Հա, ի՞նչ ես անում։ Ա, տանեմ մոտիկ։ Ահա, դա։ Չէ, չէ, չէ։ Ա, այո, այո, այո։ Այդքան շատ։ Ինչի՞ բա։ Ես էսի դնաս։ Շող։ Իրա։ Շող մի քիչ։ Սպասի, սպասի, իրա։ Ահա։ Այսինքն, մի հատ այսինքն ենք անում։ Ձեզ էլ ճանաչեմ։ Ես սոխը պետք չէ։ Ձեզ էլ ճանաչեմ։ Չէ, դու գիտես, համը տեղը պիտի լինի իրանց։ 24 մեղր։ Դու սոուսի մեջ մեղր չեք օգտագործել։ Օգտագործել ենք։ Բայց քիչ, հա, ոնց որ։ Չէ, դա չափի մեջ։ Տակ։ Միքսը դա այդ էներգետիկս այն է, չէ՞։ Դա այդ որ սենց նայքս պշնի մանը։ Այդ տակը գտան չթողես։ Այն ինչ որ ռեակցիա տվեց։ Ռեակցիա տվեց։ Այո։ 4 3 2 1 Voilà! Վերջ, վերջ։ Ձեր չեք տալիս։ Ահա։ Ֆանտաստիկա։ Չէ, վստահ եմ լավ եղի։ Ձեր վստահության կենացնեմ խմբ։ Ողա մի քիչ խում ենք, բայց հաստատ համով։ Որն եք տալիս հակառակորդ թիմին։ Նենց համով է ստացվել մեր ուտեստը, ես չեմ ուզում տամ խոհարարին, բայց ստիպված եմ։ Քել մենք ուտենք։ Ո՞նց անենք, որ ուտենք չտանք։ Մի քիչ կտանք, լավ։ Աչքիս առանձին սարքենք ուտենք։ Բերեք։ Խնդրում եմ դուք եք բերեք։ Բայ, դες բարի ախորժա քրաշքներ։ Մի հատ նայեք։ Մի հատ խնդրում եմ հենա մեր։ Այո, սա շեֆ խոհարարն է։ Շեֆ խոհարարը կգնա դիտի։ Ասենք թե։ Так, հիմա սա դրեք ձեր արջև եւ փորձելու եք։ Սկզբից փորձում է Կարմիր թիմը։ Կարմիր թիմն է փորձում, Կապույտ թիմ։ Ուշադիր, փորձում է Կարմիր թիմը։ Այդտեղ ունենք փորձելու բան։ Որը չի է փեհրա։ Так, եւ հեսա մայստրոն ուտի մի հատ։ Մայստրո, մի հատ սիբեմոլ ձեն անեք։ Սիբեմոլ մաժորի մեջ անում։ Լսի հրաճ ուտելու բան, հա, բայց։ Քաղցրություն զգացիք, ինձ սեր ու քաղցրություն կար մեջը։ Ժոր, մի հատ դուք փորձեք խնդրեմ։ Ժոր, մեծ կտոր կեր։ Հեսա մի րոպե։ Ահա։ Հատուկ քո համար եմ պատրաստել, որ մեծ կտոր ուտես։ Հասկացա, ես սկզբից որ գալիս եք, ես հասկացա։ Նպատակային քեզ համար է դա պատրաստված։ Ինչ դասես։ Դու հասկացար ինձ։
ուժս, ինչպես կարող էր ասել, մուսը սկինդ։ Դա, ընտրեմ, հիմա դուք, կապույտիմ։ Կարա պամիդորը ուտեմ։ Ինչ ուզում եք կարող եք, ուղղակի ձեր գնահատականը։ Ձերները դրեք խշշներիտ ու հանգիստ, ասեք, ինչքան համովա պատ։ Հիանալի չերի տեսակի լոլիկ։ Հրաշալի պամիդոր էր, լոլիկ էր։ Լոլիկ, այո։ Տակ։ Հայկոն փորձում է։ Չխիտ համովա։ Ինձ դուր չեկավ։ Ահա, շատ դրուկես է, այո։ Չէ, հումա։ Մաքուր ջինչ։ Այո, մեր թիմը։ Հայ, մակարոնը հումա։ Գերավ, ժպտաց։ Ասաց։ Ինձ դուր չեկա։ Ես կարամ մի անգամ չերի ուտեմ։ Ինչ ուզում եք կարաք ուտեք։ Դե ինչ։ Պարոն Արբի, սպասում ենք ձեզ մեր տաղավարում եւ շատ կարեւոր է մեզ համար եւ իհարկե թիմերի համար ձեր կարծիքը։ Շուտով կիմանանք, թե ով է հաղթել այսօրվա խաղում։ Բայց ի՞նչ ինչ նեղը պիտի լինենք, չէ՞, նեղը ընկած պիտի լինենք, որ մենք մեր սարկածը ուտենք։ Բայց իրանք համով էր անկեղծ։ Հա, դե էփե, պրոստը աղի էր վեսամտ։ Հայկուն համով էր սարկել։ Չէ, աղն էր շատ։ Ինչպես ասել է Լաո Ցի, լավ ուտես առանց լավ գինու վատ ուտեստ է։ Դե ինչ, Էջևանի գինու եւ կոնյակի գործարանի կարմիր գինին իհարկե լավ գինի է, այդ իսկ պատճառով մեր ուտեստների համար ես ընդհանրապես չեմ մտածում։ Իսկ առհասարակ Էջևանի գինու եւ կոնյակի գործարանը բացի կարմիր գինից առաջարկում է նաեւ սպիտակ գինի, վարդագույն գինի, կոլեկցիոն գինիներ, հուշանվերային գինիներ, ինչպես նաեւ պտղա հատապտղային գինիներ, մոշից, սերկևիլից, բալից եւ այլն։ Էջևանի գինու եւ կոնյակի գործարան։ Գինի գործությունը որպես արվեստ։ Պարոն Արմի, բարև ձեզ։ Բարև գործ։ Շնորհակալություն հիանալի ուտեստ պատրաստելու համար ձեզ եմ ասում։ Հիմա դուք փորձեք եւ վերջում կասեք շնորհակալություն, թե չէ, դա մենք կպարզենք մի քանի րոպեից։ Բարյախորժակ։ Մերսի շատ։ Չունենք։ Չինական ուտեստ ունենք, ու կամ սևդո չինական, կամ կվազի չինական։ Կտարքիր է կանանչի քանակն է, որ դա հայկական բուրո։ Եթե շատ կանանչի ես լցնում, չինականը դառնում է հայկական։ Հայկական խաշլամա խոզի մսով։ Այդպես է բանը։ Փորձեք։ Փորձենք, տեսեք թե ինչ է ստացվում։ Իս Չինաստանում հորթի միս օգտագործում են, թե խոզի միսն է։ Չէ, օգտվում, բայց ավելի շատ խոզի։ Ավելի շատ խոզ։ Ավելի շատ սոյայի համ եւ ձկան սոուսի համնա, քան թե որևէ ուրիշ բանի համ։ Ահա, այսինքն համադրություն է սխալ, մեղրի, ձկան սոուսի եւ սոյայի սոուսի։ Ճիշտ բռնում իրար հետ։ Ճիշտ չի բռնած։ Ну, աշխատում եմ ես գտնեմ պակչոյ։ Ինչ եք ուզում գտնեք։ Պակչոյ, այն։ Ահա, պակչոյն, հա։ Պակչոյն, ահա։ Ըստերյուտի լուծվել է։ Լուծվել է, այդա։ Լուծվել, այո։ Հիմա Emius թիմի պատրաստածա։ Ոնց են կպցնում սենց իրար։ Կրախմալ են օգտագործում, օսլա։ Օսլա են կպցնում են։ Հատիկ, հատիկ։ Ես տեսնենք ինչ։ Որ գեղեցիկ տեսք ունենա։ Մենակ տեսք, չէ՞։ Այո, դե բոլորս գիտենք, չէ՞, որ գովաստ օնակ նկարելիս ուտեստները անպայման չի համեղ լինեն, կարևորը գեղեցիկ լինեն։ Ահա։ Շատ նման են իրար։ Նման են։ Ահա։ Так, բավականին նման են իրար։ Լավ, չեմ կարծում այդքան դժվար էլի։ Մի բան կանենք։ Դժվար չի, մի բան կանենք, ասեց պարոն Արբին, եւ շուտով մենք իմանանք, թե ինչ արեց պարոն Արբին, այսինքն ով է հա թե լու մնացեք մեզ հետ։ Հիանալի մաժորային տրամադրություն է տիրում տաղավարում բոլորի մոտ բացի պարոն Արբից։ Մինորային տրամադրություն է, ինչ-ինչ պատճառներով։ Նիհաո Արբի։ Նիհաո, հա։ Նիհաո, այո։ Լավ։ Մի քիչ հայկական նիհաո է։ Նիհաո, կարմիրների պատրաստած է։ Ինչի այդքան կանանչի։ Ուղղակի։ Դու ես։ Էտար քիրը։ Մարդը արծած է պատասխանի քես նայեմ դեմքի։ Ասի քեդրի, ասի այդքան քեդրի։ Ոսի լիթ լիթ լիթ։ Ասի ասի քեդրի դու։ Քեդինը մտանք այ ախպեր։ Դերա փառքի լավ։ Էտար քիրը, էլի։ Գալեմ վերցնել չորացնել այդ բիզնեսը։ Հա, ես էլ եմ մտածում։ Առաջին չորացնել։ Պանիր դնել կողից պանի հասած։ Ա, երկու տեսնել համով էր այնս չէր որ շատ էր տարբերում, որտեվ գիտեք ունենք բավականի ծանր համեր, այս սոյանա, այդ զեկնային սոսնա, իմբիրնա, մեղրնա, բայց դե որտեվ չեք համադրել իրար հետ ճիշտ, ավելի շատ աղի ուտեստ եք սարքել, քան թե որևէ համով, որևէ մի ուտեստ, այսինքն ինքը մի քիչ
աղային ֆոնի վրա, այդտեղ միանգամից վերջում ձկային համ է ստանում, հետո սոյայա։ Այդ այս ամբողջ բարդությունը ես ուտեցի, տեսակ բավականի հեշտ ու տեսել, բարդ բան չկար։ Սա այդ ամբողջ բարդությունը նրանում է, որ սա շատ պարզ ուտես։ Շատ պարզ ուտես եւ շատ հեշտ է իրասարքել սոուսային զանգվածով։ Ես իրաց փորձածից գերել եմ, պատրաստած փորձել եմ, լավ չի։ Ժորժան, ես գախնիկ բացեմ, ուրեմն ձեր ուտեստի վրա նրանք կրկին լցել են բոլոր տեսակի սոուսները, մեղրը, հետո ավենարեն, պղպեղեն, արե եւ հետո կավիճի կլապ էներգետիկ աշխատանքի են ասացի ուզները տեղը լինի, էլի։ Դե դի լցրել եք ձեր իրանց ուտեստի մեջ։ Ես նոր մտածում եմ, իմ հետ ինչա կարող կատարվի դրա համար էի ուզում անել, հա։ Ինչ ավելացնեմ, Վարունգը համով էր, բաղադրն էր համով։ Միտեղ կլպացել, միտեղ ոչ։ Լավ մարսողական էր էլի ես ամեն ինչից հետո, բայց մենք շատ մեծ սեր էինք դրա մեր ճաշատեսակի մեջ։ Բարզա։ Սեր եւ երաժշտություն։ Այո։ Մենք իրանք է կանանչի։ Մենք մենակ երաժշտություն ենք դերել։ Մարդու ուրիշ բանակ։ Կանաչի։ Երաժշտական կանաչի։ Գոյությունն երաժշտական լոբի, բոլորս գիտենք, սա էլ երաժշտական կանաչի, ինչու ոչ։ Նվերները հանձնենք ձեզ։ Ունեք նվերներ։ Այո, ունեք նվերներ։ Դատարկ ձեռքով չեք վերադառնու այսօր փորձավայր։ Սա Մարանիկի կողմից նվերներ։ Խնդրեմ։ Մի 10 օր սոված չենք մնա։ Բլագո ձեթը։ Չսա։ Մենք կարանք վաղնել կան։ Ձեթը հիմա ոսկու գին է։ Բայց ասեն կարտոշկին է ոսկու։ Կարտոշկեն է։ Կարտոշկա չեք տալիս։ Էժան բաներ ենք տալի, կարտոշկեն։ Էժանացել է արդեն։ Չէ, թանկ է։ Կարտոշկեն եվրոյից թանկ է։ Չէ, ձեթը ավելի թանկ է, քան կարտոշկեն, հաստատ, այո։ Նո, եթե կարտոշկեն դոլարի գնի է, ուրեմն բայց կարտոֆիլը մեկ անգամ ենք օգտագործում, մի անգամ մի կիլո, բայց դա երկար, դրա համար ամեն դեպքում կարտոֆիլը ավելի ճանաչում է։ Դե դրա համար սա քուվետական դինարների մոտավորապես։ Հրաչեսի ո՞ր դեք չենջանեք։ Կարտոշկեն դի 10 կիլո։ Հրաչեսի կել չենջանեք միտի։ Իջևանի գինու եւ գործարանի։ Օ, thank you։ Կողմից այո։ Միշտ բացում ենք մեր այո բենդո։ Այո։ Մոնիկա Բելուչի։ Մոնիկա Բելուչի հետ միասին իհարկե։ Եվ մնաց հասկանանք եւ պարզենք թե ով է տանելու տուն կամ որևիցե վայր, օֆիս, չգիտեմ։ Ունեք օֆիս ինձ։ Ստուդիա։ Ստուդիա ունեք, հա։ Կամ կարող է ստուդիայում տեղադրել, եթե ստուդիա պարզեով, կապ չունի ով։ Ով է տանելու այս մրցանակը, որը տրամադրել է մեզ Շան հեռուստաընկերությունը, սա Smart TV Box-ն է, որի օգնությամբ դու կարող ես դիտել Շան Digital TV բոլոր ալիքները եւ բացի դրանից 100-ից ավելին հավելվածներ ձեր հեռուստացույցի մեջ միանգամից պատկերացնել։ Մնում է հեռուստացույց ունենալ մեր TV-ն, ստուդիայի հեռուստացույցում։ Ահա, դե ոչինչ։ Տեղադրենք։ Մեքենա գնելիցս է, չէ՞, սկզբից բրելոկ են առնում, հետո մեքենան։ Հիմա սա կլինի ձեր հեռուստացույցի բրելոկը։ Հիմա մնում է պարզենք, թե ով է հեռուստացույցի բրելոկը տանելու իրենց տուն։ 3-2-1 եք ասում, կամ 2-ում, և պարոն Արբին բացում է, ուրեմն, կափարիչը։ Գնացինք 3-ից 1։ 3-2-1։ Տարա, կապույտ թիմն է հաղթել։ Ուրա! Լավ չեն տեսնում ոնց որ։ Շնոր, մի հուզեք, շնորհավորում եմ ձեզ, շնորհավորում եմ ձեզ նաև եւ շնորհակալություն ենք հայտնում։ Տեսեք, այո, դուք համաձայն եք, մարդիկ կանաչ շապիկներով եկել են, դրա համար այդքան կանաչ էին արել, պարոն Արբի։ Ամեն ինչ պատի։ Կանաչ շատ էր։ Այո։ Շնորհակալություն պարոն Արբի, շնորհակալություն ձեզ։ Շնորհակեք մեզ ուրախացնել ձեր հիանալի քավերներով, լավ տրամադրությամբ եւ բարձրորակ երաժշտությամբ։ Իսկ դուք մնացեք մեզ հետ եւ դիտեք միմիայն բարձրորակ հեռուստահաղորդումներ։ Այսօր այսքանը, կհանդիպենք Շանթի եթերում ցե։